Երեք տարվա հետազոտական աշխատանքն ամփոփ ներկայացվել է մեկ գրքում՝ լույս է տեսել հայերենի դերը եւ ուսուցման խնդիրները բազմալեզու միջավայրում կոլեկտիվ մենագրությունը, որը նվիրված է Աճարյանի անվան լեզվի ինստիտուտի հիմնադրման 80-ամյակին։ Լեզվաբանների այս խումբը Սփյուռքի գաղթօջախներում հայերենի հետազոտությամբ 2020 թվականից է զբաղվում։ Մեր հետազոտության ընթացքում առաջին անգամ ներկայացրինք հայերենը որպես սփյուռքի լեզու, հայերենը որպես օտար լեզու կամ երկրորդ լեզու։ Սփյուռքում հայերենի ուսուցման խնդիրները հետազոտել են պետական դրամաշնորհով բարձրագույն կրթության և գիտության կոմիտեն արված աշխատանքի համար ավելի քան 27 միլիոն դրամ է տրամադրել։ Հետազոտությունները Փարիզում ու Լեհաստանի խոշոր քաղաքներում են իրականացրել։ Տեղում ուսումնասիրել են լեզու հասարակություն փոխհարաբերությունը, փորձել են հասկանալ բազմալեզու, երկլեզու միջավայրում լեզվի ուսուցման ինչ առանձնահատկություններ ու խնդիրներ կան։ Հայերենը դասավանդվում էր հիմնականում Սփյուռքի մեկօրյա դպրոցներում և դասավանդման առնչությամբ կային որոշակի խնդիրներ, որոնք առաջանում էին հիմնականում դասագրքերի հետ կապված, ինչպես նաև դասավանդողների, ուսուցիչների պատրաստվածության հետ կապված։ Լավագույն դեպքում այնտեղ դասավանդում են լեզվակիրները, որոնք մասնակից չեն, պարզապես կարողանում են հաղորդակցվել հայերեն, և այս խնդիրը նույնպես մեր թիրախում է եղել, մենք առաջարկում ենք սկզբունքներ, որոնց հետևելով սփյուռքի ուսուցիչները կարող են ուղղորդվել և լավագույնս կազմակերպել իրենց դասերը։ Բացի արկախնդիրները վերհանելուց, գիտական այս խումբը նաև Սփյուռքի ուսուցիչների համար վերապատրաստումներ է իրականացրել դեմ-առ-դեմ և առցանց ձևաչափով, որոշ նյութեր մենագրությունում են ներառել։ Ըստ լեզվաբանների, հայերենը բազմալեզու միջավայրում դասավանդելիս մի շարք բարդություններ կան։ Չկա հստակ մշակված մեթոդաբանություն հայերենի իմացության մակարդակներն առանձնացնելու ակնկալվող վերջնարդյունքը հստակեցնելու համար։ Հայերենի լեզվական իմացության մակարդակների առանձնացման առաջին քայլը, կարելի ասել, մենք կատարել ենք մեր աշխատանքով։ Այստեղ մենք ներկայացնում ենք համաեվրոպական ստանդարտի առանձնահատկությունները, խնդիրները, ներկայացնում ենք նաև ազգային փոքր լեզուների փորձը, ինչպես այն տարբեր լեզուների դեպքում այդ ստանդարտները տեղայնացվել, և այն առանձնահատկությունները, որ ունի հայերենը, և որոնք պետք է հաշվի առնել մակարդակները մշակելիս։ Առաջին քայլն արված է, բայց հայերենի մեկ ընդհանուր ստանդարտ ունենալու համար, ասում են, պետական մոտեցում է անհրաժեշտ։ Քրիստինե Ոսկանյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։